Բարեկամներ, հարգանքներս, այսօր մենք գտնվում ենք Հոկտեմբերյանում, Արմավիր քաղաքում, որտեղ ունենք գեղեցիկ անակնկալ, անակնկալ ենք գնում անենք շատ սիրված Ամալիա տատիկին։ Այսօր ճակատագրական գեղեցիկ օր է ու գնում ենք հենց Սարդարապատի հուշահամալիրի հարևանությամբ գտնվող Արաքս գյուղ։ Գնում ենք Արաքս գյուղ, գեղեցիկ անակնկալ տանենք սեր ու հարգանք թոռնիկի կողմից իր սիրելի տատիկին։ Տատիկը չի էլ կասկածում, որ մենք գալիս ենք։ Տատիկը մեր տեսանյութերը նայում է։ Տատիկը շատ լավ տատիկ է, Ամալիա տատիկը։ Այնպես որ այսօր պետք է ուրախություն հասնի տեղ։ Իսկ մենք հետո էլ վերջում կարելի է չէ գնալ Սարդարապատի հուշահամալիր, Վարդան։ Գնանք էլի։ Կարևոր պատմական հուշահամալիր է Սարդարապատը եւ այնտեղ գնալուց գոնե մի րոպեով թեկուզ պետք է ներկա գտնվես, կանգնես այնտեղ, որ ամեն ինչ լավ լինի։ Էս բան էին անում, հա, նկարահանումներ են անում, դե ընտրությունն է, չէ, այսօր սաղ չէ, ինչ է անունը, լրատվականները խոշոր համայնքներում նկարահանումներ են իրականացնում, որպեսզի ցույց տան ինչքան տոշնի է ամեն ինչ։ Սարդարապատն է կադրերում, ընկերներ, Սարդարապատի հուշահամալիրը 100 եւ ավել մի քանի տարի, 100 քանի տարի առաջ ա եղել Սարդարապատի հերոսամարտը։ Դար առաջ այստեղ եղել է հայոց ազգի, հայոց աշխարհի ամենավճռորոշ ճակատամարտերից մեկը, որտեղ մենք դարձել ենք հաղթողներ։ Եզդի բարեկամների հետ միասին մղել ենք այնպիսի կռիվ, որը մեզ նվիրել է հանրապետություն։ Հրապարակել ենք առաջին Հայաստանի Հանրապետությունը եւ այդ ամենը սկսել է այստեղից։ Մինչ օրս Սարդարապատի ճակատամարտի պտուղները մենք վայելում ենք։ Փառք հայոց ազգին, Հայաստան աշխարհին։ Իսկ նրա թիկունքում ընկած է Արևմտյան Հայաստանը։ Ջան ախպերս, ոնց ես։ Ուղեկցում ես գնանք։ Հա, ախպեր։ Հա, ինչ անենք, ասա։ Ամալիա տատիկը, Հա։ Գևորգ թոռնիկը, Գևորգ թոռնիկի կողմից այլն ախպեր։ Հենց տատին սաղ կյանք ինձ պահե, մեծացրել է։ Հա։ Վсё, հել ենք ուրեմն։ Հա։ Այսինքն քեզ երկրորդ մամա, էլի։ Հա, մայրը։ Հա։ Վсё, ախպեր, հարգանքը շատ է, սերը շատ է։ Դե վсё, դե էլ ենք իրար հետ։ Դու ուղեկցի գալիս են։ Գևորգը ախպերը տատիկին շատ է սիրում։ Եվ սեր այնքան շատ է, որ մի ամիս առաջ էլ է զանգել, ասում է, պետք է տատիկի ծնունդը շնորհավորենք։ Ես էլ ասել եմ, հարց չկա, Անուշ ախպեր։ Ու այսօր մեր ուղղակի խոսակցությունը դարձնում ենք գործ, սեր, հարգանք, իսկ մեր դիմաց է մեր Սուրբ Լեռը, Մասիսը։ Ուղղակի արդեն ուրիշ ռակուրսով է երևում, այստեղից Սիսը ընդհանրապես չի երևում, փոքր Մասիսը չի երևում, այլ մեր մեծ Արարատն է սուրբ։ Շատ գեղեցիկ գյուղ է Արաքսը։ Ախից ընկուզենու ծառերն են։ Բալենին, կարմիր, գեղեցիկ։ Ահա, խաղում են բալիկները հեծանիվներով, հավեսով, ադուշի, ջան։ Տեսեք, հիմա մտել ենք աշխատասեր թաղ, այստեղի մարդիկ աշխատող, ստեղծող են, հողի հետ կռիվ տվող։ Իսկ բալիկները իրենց հեծանիվներով ֆրֆռում են այստեղ։ Բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք ախպերներ։ Լավ եք, լավ։ Բարև ձեզ։ Գլուճը էսի ձգենք, ռեգիրովկա տանք, էլ չի գցի, հա։ Թեկուզ էլ տեղը չունի։ Ուղղակի բան է եղել, էլի, հա։ Շատ գազապատ ես արել, փչացրել ես, էլի։ Ախպեր, Ամալիա տատին նայում ա մեր վիդեոները։ Ոնց չսաղ։ Հա։ Հա, տորտան դե, հա։ Գնացին ժողովուրդը, հա, արդեն հավաքվել են բոլորով, ախպեր։ Ներսն ա Ամալյա տատիկը։ Ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Այնա լիքը մարդ է հավաքվել։ Բարև ձեզ, բարեկամներ, բարև եք հավաքվել, էս ինչ լավ բան եք արել, հավաքվել եք։ Տալի ծափեր տվեք։ Ուր ա Ամալյա տատիկը։ Ամալյա տատիկ։ Շնորհավոր։ Էդ ուրախացել ես, հա։ Ծնունդդ շնորհավոր լինի։ Քեզով եմ ուրախանում։ Դրա համար էլ տելևիզորի մեջ այսպես հելա եկա։ Էս ծննդի օրը։ Իջած լույս Պրոստը հարևան տելևիզորից հելա եկա, էլ ձերնից որ ելնեի տոր չէի կարա բերել հետս։ Շնորհավորում եմ ձեր ծննդյան օրը։ Ձեզ բոլորն են շատ սիրում, բայց մի հոգի առանձնահատուկ շատ-շատ է սիրում եւ այդ մի հոգին չեմ ասում ով է հələ։ Զաքարս։ Հա, բա, էն չի որ վայքեցի է դրա համար։ Ուրեմն արդարության համար ասեմ, Զաքարը շատ է զանգել ինձ, բայց ես չեմ պատասխանել։ Բա, դե ես իմ, այդպես արանքը մի հոգի կար, ով քեզ ավելի շատ էր սիրում։ Ուզում էր որ իրա սերը ես բերեմ ու իրանն էլ բերել եմ։ Ով կլինի հաջորդ քեզ սիրողը ով ա, որ հեռու չի էլի։ Ասենք կարամ ասեմ, որ իր ավտոյի սիձելնիկները կարմիր է։ Հա, եւ որն է։ Անես որ իմացի թոռնիկդ քեզ շատ-շատ է սիրում։ Ուրախ է որ հենց դու ես իրա տատիկը։ Առողջ լինես, լավ լինես, շատ է քեզ հարգում, այնքան շատ որ ասում եմ իմ երկրորդ մաման ա ինքը։ Այդքան լավ ա ինձ պահե, հիշում ա, շնորհակալ ա, հեսա մտե կգրկի կպաչի, բայց հենց պահին չանես այդ բանը հələ։ Երազանք պահի փչի, ծափերն էլ կտակ, չէ՞։ Մեր կյանքի հույսն ես, մեր սրտի ձայնը։ Անե չէ, սիրուն, զարդարվել ես, կայնել ես, ապրես, այսպես միշտ լավ լինես, առողջ լինես, իսկ հիմա Գևորը Քորերն ես մեզ նվիրել, քո գիշերները մեր երազները։ Ասեմ, Ամալյա տատիկ, այնքան շատ ա սիրում քեզ, մի ամիս ուղիղ ասում ա տատիս ծննդն ա, կգաս, ընես չլինի չգաս, էլի։ Դրա համար եկել եմ։ Ապրես, Ու ասեմ արդարության համար Զաքարն էլ էր ուզում որ գայ, բայց Զաքարի զանգեն չեմ պատասխանել, չի թող ասես բան արա։ Ասես խափի, ես էլ խափել չեմ սիրում, չեմ պատասխանել։ Գելեք նստեք։ Պետք է խափեի, ճիշտ չէ, չէ՞ խափել է։ Դրա համար չեմ պատասխանել։ Եկել եք նստեք։ Բա այն ինչ էր ոտի վրա։ Կենաց էին ասում, կենաց էին ասում։ Եվ կա կենաց։ Ամեն օր ձեր հաղորդումները։ Դե դրա համար եմ եկել, էլի, թե չէ ինչի համար պիտի գայի։ Առանց քո հաղորդումների ես մինչև ժամը 2-ը 3-ը նստած եմ։ Շնորհակալություն, հեսա ձեր վիդեոն էլ կտենաք ուրեմ։ Անձե, ախպեր, դու շատ լավ դիմագծեր ունես, ես գալիս եմ, դու լավ ես կանչում։ Հարգանքներս, սեղանի կող եք էլի, հերթով չբարևեմ։ Ձեռով, հերթով սաղից չբարևեմ էլի, ախպեր, սեղանի կող նստած եք, հա։ Նստեմ, նստեմ։ Հա։ Ինչքան մտել եմ ստեղ, ասեմ, Բերեք քո բաներն, քո տեսամտներն են, հոլովակները, հարսանիքները։ Ախպեր, դու ի՞նչ ես ճանաչում ոնց որ։ Չէ, չես ճանաչում։ Էս Էլ չհամոզել։ Ախպեր, ես ջոկել էի որ մտքին կա։ Ահա, բարեկամներ, սերը բազում տարիների մեջով անցնելով եկավ հասավ այն պահին, որ պետք է նորից համբույր լինի։ Սիրում եմ քեզ, իմ սեր, անունը սրտիս Մենք բզբզեցինք, որ գնա մի հատ պաչի գա, այնպես որ հիանալի է։ Նկարի մեր հերոսին, ահա, այսօրվա հերոսն է։ Սեր ա, է, սեր։ Արվում ենք։ Ծաղիկ մաղիկ վերցնենք։ Ամալյա տատի։ Քո թոռը քեզ շատ ա սիրում, իրեքով պետք է նկարվենք։ Արի հելնենք դուսը, որ սիրուն ելնի նկարը, լուսավոր ելնի։ Ո, էս ինչ մոտո է։ Հեսա, այստեղ զենը։ Հեսա, այս բանն ես ասում։ Տղես է։ Անունդ ինչ է։ Վարուժիկ ասես։ Ա, ինչ է անունդ։ Վարուժ։ Նկարեք գը։ Թող եկել են, հենա։ Բայց ես աչքիս ճոթով նկատում եմ, Էս ամեն ինչի տերը տիրակալը, սիրված մարդը կանգնել անդե, արի, արի, արի։ Ես գիտեմ դու խանդում ես, արիկայն, արի։ Չեմ խանդում, չեմ խանդում։ Ես չեմ խանդում, դա։ Վարուժ ես։ Մար, ապերին բերել ժորին։ Բանա, բայց կհիշեք, որ ստե ես բան էի արել։ Ինչ էի արել։ Դեղց էի կերել։ Հա։ Դեղց եմ կերել։ Մարինես տունը։ Հա, իրա սարքած դեղցը։ Հա, իրա։ Հա։ Ախպեր, բայց ասենք արդար չէ, էլի անունդ ասեմ։ Խչո մեռ։ Խչոս։ Խչո ախպեր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք բալիկներ։ Ուրիշ կան շատ բալիկներ կան։ Բալիկները սա ներսն են նոր, այ ախպեր։ Հա։ Արի, արի։ Գնաց։ Չէ, թող մնաս։ Վարուժը չի գալի։ Վարուժը չի գալի։ Գալը մեզ պապայի հետ։ Ախպեր, դե թող գա պապայի հետ Վարուժը։ Ուժեղ ա Վարուժը։ Էս եկել եք ծնունդ։ Հա։ Ուշացաք։ Վայքից ես, ախպեր։ Մեռնեմ սրտի, տեն չես գրական զուրցում։ Վարդան ծաղիկ են ստե նվիրում։ Վայքից եկել եմ, անեցար ապե դուք հետո չկպի մնացած։ Ծաղիկներ են նվիրում հոբելան, վայքից զրո վերջով եկել են։ Հա, Էջմիածին, հա, լավ, ես էլ խափնավա մի պետք։ Չէ, վայքի տղա է, բա դարախուտի է։ Գիլաս եմ բերում։ Գիլաս է։ Այո, այս էլ լավն է։ Էդի ալը բուխա է։ Էսի դες ավտո փոխել է։ Հա։ Հա։ Մի հատ վեր, ցոգոլ ես ուտում։ Հələ գալ ախպեր։ Ապրի ախպերը։ Շնորհակալ ենք, որ հաճախակի եկեք ստեղից։ Եթե այս գյուղը անակնկալի չլինի, մեր տուն համեցեք։ Իմացեք, որ Կգամ, կհամենամ։ Կամներ հենց նոր իմացա, որ այս փողոցում հիմնականում բնակվում են Վայքի իմ բարեկամները, վայքեցիները եկել են այստեղ եւ Վայքի թաղ են ստեղծել։ Շուտով այստեղ կլինի արդեն ասֆալտապատ Վայքի թաղը, որովհետեւ այտենց ավելի սիրուն կլինի։ Հիմա գրունտային են, բայց շատ շուտով կլինի արդեն ասֆալտապատ, որովհետև այն գտնվում է հենց Սարդարապատի հուշամալիրի հարևանությամբ, տեսեք մայրամուտը հզոր։ Վարդան դրոնով էլ նկարես մայրամուտը, շատ սիրուն է։ Հովոն գույներ կտա կարտահայտվի։ Մայրամուտին թո ճոխանա դրոնի կադրերը, ես էլ այնպես վատ կադրեր չէ էլի, շատ ուրախ ենք այդ առիթով։ Մեզ հետ է նաև Արաքսի Գիլասը, Արաքս Գիլաքս։ Մեզ ուղեկցում է մեր Խչո աղբերը իր 31 մագնիշի մեքենայով։ Նա մեզ ցույց է տալիս ուր կարող են գնալ, ինչ կարող ենք անել։ Հիմա գնում ենք ու գեղեցիկ ֆիքսենք ամեն ինչը, ինչը որ մեզ ուժ է տալիս։ Արա յուղ է վառում Խչոյիս մեքենան։ Յուղ է այրում։ Այրում է յուղ։ Այսինքն, այստեղ 92 թվականի զոհվածներն են ու 44 օրյայի։ Ֆորմայից երևում է, թե չէ, չէ։ Իրանք զույգ աղբեր են, ջորիկներն են։ Հալալ զույգ աղբեր։ Ռուբենն ու Արմենը։ Այստեղ արդեն 92 թվականի առաջի պատերազմին զոհերն են։ Այսինքն այստեղ իրանք թաղված են, հա։ Հա, մեկի 21 թվին մի հատ էլի ունենք, աղբեր ունենք, ինչ։ Հա, Ջոնն է։ Այս 22 թվականին, այսինքն բան, Ջերմուկի կողմերն է, էլի։ Հա, հենց Ջերմուկի կողմը։ Ալի, ալի։ Հա։ Այսինքն դա ամբողջ հատվածը նոր են սարքել այս մասը։